մենք տեղեկացրեցինք ոստիկանության կողմից, որ դատախազության ինչ-որ ներկայացուցիչ պատրաստ է մեր ներկայացուցիչներին ընդունել ընդունարանում առանց լրատվական միջոցների, թույլ տվեք ցիծաղեմ։ Ուրեմն, ինչու եմ ասում դա? Սա ձև չէ շփման, որևէ ձևով։ Այս մարդիկ երես առ երես հանդիպելու դժվարություն ունեն։ Որևէ պաշտոնյա առաջին հերթին կոչում ունի և պատասխանատվություն իրեն, իր կյանքը ապահովող քաղաքացիների գումարներից ստացած, այսպես ասած, հասույթով ապահովելով հանդերձ քաղաքացիներին պատասխան տալու։ Ես էլ բարոյականության մասին չեմ խոսում, խոսում եմ զուտ այն գործառնական բաժնի մասին, որը յուրաքանչյուր պաշտոնյայի պարտականությունն ու պատասխանատվությունն է ընդունարանում հանդիպելու մեր ներկայացուցիչներին։ Շատ շնորհակալություն, որ ընդունարանում հանդիպելու եք մեր ներկայացուցիչներին։ Այսպես թե այնպես ընդունարանում են գործերը հանձնվելու, այնպես որ ձեր կարիք ընդեղ չկա։ Այսօրվա ընդունարանը ես հրապարակն է և ընդունողն էլ մենք ենք։ Հետևաբար վերստին կրկնում եմ, եթե դուք պաշտոնյայի ծառայողի զգացումը, պարտականության գիտակցությունը ունեք, ուրեմն վարիչեք և պատասխան տվեք այն հարցերին, որոնք այստեղ հարցացվել և ներկայացվել։ Երկրորդը, այս գործերը ուղղակի ուղղված են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, հասցեատերի ինքնը, և առաջին հերթին իրեն են ուղղված, և բնականաբար վերջում նաև դրա մեկնաբանությունը կտրվի, և մենք սպասում ենք իրեն գալու, ներկայացնելու, խոսելու, ինչ է կատարվել անցյալ տարի հոկտեմբերի 30-ից հետո, և եթե նորից են կրկնում, այդ գործը կարճվել է մեզ ներկայացնում, թե ինչ ինքերովը կարճվել, և եթե շարունակում է, ինչ կարգավիճակում է գտնվում։ Վերստին կրկնում եմ, Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնողը, հանցագործության հանցակիցը, որովհետև իր իսկ խոսքերով, հակադրման խոսքերով ինքը մասնակիցը եղել Արցախի Հանրապետության մեր քույրերի և եղբայրների էթնիկ զտման կամ իր տարերով ցեղասպանությանը, մասնակից, հանցակից։ Դրա գնահատականը տվել է նաև իր արտգործնախարարը, Արարատ Միրզոյանը, մաքում, որի ժխտումը կամ հերքումը կատարվել է թշնամի պետության, հանցագործ ղեկավարի ներկայացուցիչի կողմից, հղում կատարելով Նիկոլ Փաշինյանի խոսքերին։ Այդ զավեշն է տեղի ունեցել։ Հիմա ես ուզում եմ այստեղ հրավիրել Հայաստան